Աստված կգամենա այցելել քեզ, սիրելի պարեգամ, գիտես արդյոք, որ Աստված նաև իր խոսքն է, սա անշուշտ դարօրինակ կհնչե, սակայն Աստվածաշունչն էլ կխոսի այսօր մասին. Սկիզբեն էր Փանը, այսինքն խոսքը, ու Փանը Աստծո կով էր, և Փանը Աստված էր, Հովանու 1:1. Եթե Աստված խոսքն է, ուրեմն բնական է, որ ան գցանգա խոսիլ քեզի հետ. Եթե մի բարդեզի մեջ նախ կան մեղքի պատճառով մարդուն անգումը, Աստված ամեն օր գսպոսներ և գզուրուցեր Աթամին և Եվային հետ. Մինչև օրս աննույն փափակը ունի իր զավակներուն յուրականչյուրին հետ խոսելու. Եվ ուրեմն ան գուզե զրուցել նաև քեզի հետ. Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, Աստված գուզե հաղորդակցիլ հետդ օրվան ցանկացած պահին. Դեր Իսուսը կսորվեցներ, որ Աստված մեր հայրն է. Անշուշտ ինչպես յուրականչյուր ձնող, ան նույնպես բավականություն կստանա, երբ իր զավակը գզրուցե իր հետ, բայց նաև գսիրե, երբ ինքը գխոսի մեզի հետ. Քու երկնային հայրը կպապակի գիսվիլ քեզի հետ այն ամենը, ինչ որ իր սրդին մեջ գա քու կյանքիդ և քու իրավիճակներուդ արնչությամբ. Անգսիրե, երբ քեզ հետ գզրուցե քու և քու շրջապատիտ մարդոց հանդեպ իր սիրույն մասին. Իսկ թուն, գուզես լսել իրեն, թուն, կպապակիս, որ քու դեր Աստծույդ և քու միջևդ գայանա այս հաղորդակցությունը. Եթե այո, ապա բարձրապես բաց սիրդդ անոր առջև, ջանցիր Աստվածաշունչին մեջ բացահայտված Աստծո կամքը, հնազանդիր անոր պատվիրաններուն, մոդեցիր անոր այն հնազանդության շնորհիվ, և քու հոգևոր լսողությունդ ընկալող դարձուր անոր ցայնին, կետրոնացուր միտքդ դեր Հիսուսի վրա, և շատ բարձրորոշ կերպով լսե անոր ցայնը սրդիդ մեջ. Աստված կսիրե քեզ, և ան կսիրե հաղորդակցիլ քեզի հետ. Իսկ թուն, հիշե, որ թուն Աստծո հրաշքն ես, և Աստված կսիրե քեզ. Շնորհակալ եմ, որ թուն գաս։